Վերջին տվյալներով Հայաստանում կորոնավիրուսի դեպքերն աճել են 340-ով, հասնելով 175,538-ի։ Բուժվել է 163 մարդ, մահացել ևս 5-ը։ Առողջապահության նախարարությունից տեղեկացնում են, որ COVID-ով հիվանդներ ընդունող բուժհաստատությունների թիվն արդեն հասել է 9-ի։ Երեկվա դրությամբ 456 հիվանդի առողջական վիճակը գնահատվում է ծաններ, 92-ինը ծայրահեղ ծաններ, որոնցից 26-ը շնչում են արհեստական թթվածնային սարքի միջոցով։ Երեկվա տվյալներով շուրջ 1000 մահճակալից ազատ է միայն 75-ը։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի համաճարակաբանության բաժնի պետ Ռոմելա Աբովյանն անձամբ է շրջում բուժկենտրոններով։ Համաճարակային վիճակն ասում է լարված է, անհանգստացնող են արձանագրվող դեպքերի թվերը, հատկապես տոկոսային հարաբերակցությամբ։ Նախորդ 14 օրվա համեմատ ունենք 91%-ով դեպքերի նոր դեպքերի թվի աճ, ընդ որում բարձրացել է նաև բնականաբար վարակի վերակադրողական ցուցանիշը, արդեն կազմելով 1.3, այսինքն այս ցուցանիշը կանխատեսում է մոտակա 7 օրերի ընթացքում լրացուցիչ 3000-ից ավել դեպք, նոր դեպք, եթե չձեռնարկվեն համապատասխան միջոցառումներ, եթե բնակչության և տարբեր տնտեսվարող կազմակերպությունների կողմից չբարձրացվի զգոնությունը անվտանգության կանոնների նկատմամբ։ Անցած տարվա մարտից մինչև այսօր Հայաստանում COVID-ից մահացել է 3237 մարդ, 6208 մարդ այս պահին բուժում է ստանում։ 3 կատարված 2312 թեստից դրական է եղել շուրջ 15%-ը։ Հիվանդանոցներն այս պահին ընդունում են հիմնականում միջին և ծանր վիճակում գտնվող հիվանդներին։ Առողջապահության նախարարության մասնագետը կրկին հիշեցնում է, հանրահավաքներն էականորեն նպաստում են հիվանդության թվի աճին, բայց ոչ միայն դրանք։ Հանրահավաքները անվտանգության կանոնների չպահպանման պարագայում նպաստում են դեպքերի աճին, բայց ոչ միայն հանրահավաքները, այլ նաև հանրային տրանսպորտում դիմակների չկրելը, ձեռքերի չախտահանելը և սոցիալական հեռավորության չպահպանելը բերում է այն իրավիճակին, որը մենք ունենք այսօր, և եթե այսպես շարունակվի, մենք լուրջ խնդրի առաջ կարող ենք առնել։ Ավելադաժան օրերը հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին են, երբ որ ամբողջ մարտակալային ֆոնդը սպառվել էր, և մենք ունենք հերթագրված շուրջ 700 պացիենտ, ովքեր սպասում էին իրենց հերթին բժշկական օգնություն և սպասարկում ստանալու համար։ Պատվաստանյութը դեռ Հայաստան չի հասել, սպասվում է, որ այս ամսվա ընթացքում հասանելի կլինի։ Սկզբնական շրջանում անվճար կպատվաստվեն թիրախային խմբերի 7500 քաղաքացիներ։ Երևանի պետական բժշկական համալսարանի համաճարակաբանության ամբիոնի ավագ դասախոս համաճարակաբան Արման Բադալյանի խոսքով արդեն վարակված ու առողջացածներին նույնպես խորհուրդ է տրվում պատվաստվել, որովհետև նրանց մոտ եղած հակամարմիններն այդպիսով կավելանան ու պաշտպանվածությունն ավելի երկար կապահովվի։ Համաճարակաբանի խոսքով չի բացառվում, որ արդեն առողջացածները կորոնավիրուսի նոր տեսակով կվարակվեն։ Պատվաստանյութն արդյոք պաշտպանում է նաև մուտացված տեսակներից, հետաքրքրվեցինք Բադալյանից։ Հիմնական շրջանառվող, որ ամենատարածված իրանք փակում են, որոշ մուտացիաներ նախնականով էլի են փակում։ Ունորձ եմ ասում, այդ էլի փակելու շրջանակում հասկանում ենք մեզ կարևորը ծանր դեպքերի կանխարգելումը, որտեղ կարող է պատվաստվես մարդում, բայց ինքը միջին կամ թեթև, միջին թեթև տարբերակում ինքը տանի։ Դա այսօրվա դրությամբ ոնց որ առաջնայինը ծանր դեպքերի կանխարգելում։ Ըստ նրա, առողջացածների մոտ հակամարմինները կարող են շատ երկար պահպանվել, նաև բջջային մակարդակում։ Թե առողջացած մարդու մոտ որ դեպքում են հակամարմինները շատ լինում և որ դեպքում քիչ, մանրամասնում է մասնագետը։ Ինչքան թեթև է տանում, այնքան հակամարմինների ծիտրը ավելի թույլ կլինի ու պաշտպանությունը բնականաբար շատ հավանական է հարատև չլինի։ Եվ ստեղ նորից էլի այդ հիվանդացած լավացած ինչի պատվաստվի թե չէ, նույնպես էլի դառնում ակտուալ։ Թեև ըստ մասնագետների COVID-ով պայմանավորված իրավիճակը Հայաստանում գնալով ավելի է լարվում, այդուհանդերձ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հայտարարել է, որ դպրոցներում նոր սահմանափակումներ կիրառելու վերաբերյալ քննարկումներ չեն ընթանում, դասերն էլ շարունակվելու են առկա ձևաչափով համավարակի կանոնների պահպանմամբ։ Քաղաքաշինության, տեխնիկական, հրդեհային անվտանգության ու առողջապահական և աշխատանքի տեսչական մարմիններն էլ տեղեկացնում են, որ ճանապարհային ոստիկանության հետ մեկտեղ հանրային տրանսպորտում խախտումներ արձանագրելու դեպքում վարչական պատասխանատվության կենթարկվեն թե ուղևորները և թե տնտեսվարողները։